ձեզ։ Տաղավար, մի քանի թեմաների կանդրադառնանք եւ այսպես, երեկ դատարանը Ավետիք Չալաբյանին 2 ամսով կալանավորեց։ Խնդրեմ, այս խայտառակության հետ կապված ձեր տեսակետը, իրավապահները, քննչական կոմիտեն տեսնում ենք, գործ են փորձում հարուցել Իշխան Սաղաթելյանի նկատմամբ, շարունակում են քաղաքական հետապնդումները։ Ասեք, որ այդ շարք շարունակենք, շատ կերկարի։ Անդրանիկ Թևանյան, Աշոտ Սիմոնյան, չգիտեմ, Արմեն Աշոտյան, այդպես շարունակ, շարք շատ կերկարի։ Դիցուք Չալաբյանի պահով տեսեք ինչ է, մեղադրանքը հստակ ռուսական կողմի ուղղությամբ, ինչպես եւ Անդրանիկ Թևանյանի, պետական դավաճանություն, ռուսական կողմի հետ պայմանավորվածություններ, չգիտես Հայաստանում ինչ անելու համար։ Քաղաքական գիծ է, որը հիմա էլ արդեն ընտրություններից հետո շարունակվում է եւ արդեն նաեւ դրա հետևանքը լինելու է նա, որ նոր ճնշումներ սկսվեն հետընտրական այս պրոցեսների ժամանակ։ Իսկ հետընտրական պրոցեսներ լինելու են վստահաբար Սահմանադրական դատարանի ուրեմն վերդիկտից հետո, մենք դրա ականատեսն ենք լինելու, եթե իհարկե Սահմանադրական դատարանը չկայացնի ամենատրամաբանական որոշումը, այսինքն չեղարկել այս ընտրությունները կամ ուղղակի հայտարարել, որ ընտրություններ տեղի չեն ունեցել Հայաստանում, որովհետև այս պրոցեսը համարել ընտրություն ուղղակի խելագարություն է։ Այդպես ոչ մի երկրում չի եղել, եթե եղել է, ուրեմն դա այդ երկիրը ժողովրդավարական կամ չգիտեմ ինչ երկիր չի եղել։ Գուցե ժամանակին այսպես թագավոր են ընտրել կամ չգիտեմ ինչ են արել, բայց ոչ երբեք վարչապետ։ Այսինքն քաղաքական ուժի ղեկավարի, որ հետո պիտի ղեկավարի երկիրը, ընտրում են այդ քաղաքական ուժի ղեկավարի վարչապետության պայմաններում, այդ քաղաքական ուժի իշխանության պայմաններում եւ այդ քաղաքական ուժի գծած օրենքներով ու սահմանած կանոններով։ Խայտառակություն, ընտրախախտումներ, ընտրակեղծիքների թիվը այնքան մեծ է, որ Սահմանադրական դատարանը պարզապես ի զորու չէ այլ որոշում կայացնելու, քան այս ընտրությունները չեղարկել։ Տեսնենք, ամսի 26-ից սկսվում է եւ իմիջիայլոց նաեւ այդ ձեր նշած քաղաքական, հասարակական գործիչների ուրեմն ձերբակալությունները կամ հետապնդումները նաեւ դրանից է կախված շարունակություն կունենան, թե ի վերջո կսահմանափակվեն եւ ի վերջո իշխանությունները Հայաստանի կկանգնեն պատասխանատվության առաջ։ Այս ընտրություններն իրենք են կազմակերպել, այս ընտրությունները եթե չեն կայացել, իրենց մեղավորությունն է այդտեղ, այս ընտրություններում եթե ընտրակեղծիքներ են եղել, իրենց մեղավորությամբ եւ իրենք են արել, չգիտեմ, այսինքն չեն կարողացել նորմալ ընտրություններ կազմակերպել։ Հայաստանում ընտրություններ հունիսի 7-ին տեղի չեն ունեցել։ Եթե իհարկե չհաշվենք ընդդիմության այն ամբողջ աշխատանքը, որ կարողացել է նորմալ օրենքին համապատասխան իր քարոզչությունն անել եւ որոշակի զանգված բերել ընտրատեղամասեր։ Պարոն Անդրեասյան, այս ամբողջ ընթացքում ընդդիմադիրները, որ ասում են, հասկացող մարդիկ բղավում էին այն մասին, որ Ադրբեջանի առաջիկա նպատակը սահմանադրության փոփոխությունն է Հայաստանի բնականաբար, այնուհետև 300,000 ադրբեջանցիների չակերտավոր վերադարձը։ Եվ արդեն այս ընտրություններից հետո մենք տեսնում ենք ադրբեջանական կողմից ինչպիսի ավելի սուր եւ ավելի այսպես սպառնալի հայտարարություններ են գալիս։ Օրինակ, ադրբեջանցի պատգամավորը եւս մեկ անգամ բղավում է այն մասին, որ չակերտներում արևմտյան ադրբեջանցիների իրենց չակերտներում հայրենի հողեր վերադարձի հարցը պետք է կարգավորվի եւ Հայաստանի ղեկավարությունը պետք է հասկանա, որ անհրաժեշտ է հաշվի առնել տարածաշրջանում նոր իրողությունները։ Կխնդրեմ այս մասով ձեր տեսակետը, որովհետեւ այսօր մենք տեսնում ենք ՀՊԱ-ականները ինչ որ բաուր են ադրբեջանցիները, բաուր են, ինչ որ հայտարարություններ են նման անում։ Հեսա գալիս են ձեր թողտվությամբ։ Ադրբեջանցիները հայտարարությունները միանգամայն ուրեմն իրենց վարած քաղաքականության տեսանկյունից ճիշտ են, պահանջկոտ են մարդիկ, ստացել են այդ խոստումները եւ հիմա փաստորեն պահանջում են, որ դրանք իրականանան, որպեսզի հետագայում Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ այդ խաղաղության թուղթ կոչվածը ի վերջո ստորագրվի։ Հիմա կարևորագույն պահանջներից մեկը, երկուսը նշեցիք՝ սահմանադրության փոփոխություն, 300,000 ադրբեջանցիների վերադարձ, դրանք իրար հետ կապված, խիստ կապված ուրեմն գործընթացներ են, եւ երկուսն էլ կարծես արդեն մեկնարկել են նաեւ հայաստանյան իրողության մեջ, այն իմաստով, որ իշխանությունները որևէ համոզիչ փաստարկ չեն կարողանում բերել այդ ուրեմն փոփոխությունները չանելու իրենց պատրաստակամության մասին։ Եւ սահմանադրությունը փոխելու մասին են խոսել, եւ հայերի եւ ադրբեջանցիների իրար կողքի ապրելու եւ չգիտես ինչ երկիր դառնալու մասին այսպես հայտարարություններ արել են Հայաստանի իշխանությունները։ Բայց հիմա ես ուզում եմ հասկանալ, թե Հայաստանի իշխանությունները արդյոք պատկերացնում են, թե ինչ է նշանակում 300,000 ադրբեջանական համայնքի ներկայություն Հայաստանում։ Դա նշանակում է, իրենք եթե չգիտեն, ես ուղղակի մի քանի այսպես բաներով փորձեմ ասել։ Դա նշանակում է ազգային ժողովում առնվազն 20 հոգանոց պատգամավորական խմբակցություն վաղը պիտի պահանջեն ձեզնից։ Վաղը պիտի պահանջեն, որ փոխվարչապետներից մեկը լինի ադրբեջանցի, ներքին գործերի փոխնախարարը պիտի լինի ադրբեջանցի, մյուս ուժային կառույցներում պետք է ներկայացված լինեն, իրավապաշտպան կառույցներում պետք է իրենք լինեն, իրենց ազգի ներկայացուցիչների իրավունքներ պաշտպանելու համար։ Ամեն տեղ, ինչպես Սովետական Միության ժամանակ էր, ասենք, ամեն կենտկոմի երկրորդ քարտուղարը պիտի ռուս լիներ։ Համամասնություն պիտի լինի։ Գանք մշակույթից, կրթությունից, պիտի փոխնախարարը կրթության լինի ադրբեջանցի, որովհետև այստեղ լինելու են ադրբեջանական դպրոցներ, եւ այդ հարցերով պետք է զբաղվեն ադրբեջանցիներն իրենց երեխաների կրթությամբ։ Իրենց պատմությունը այստեղ դասավանդեն։ Նույնը առողջապահության նախարարությունում, նույնը արդարադատության նախարարությունում։ Ցանկացած փոքրիկ միջադեպ դառնալու է հայ-ադրբեջանական հերթական հակամարտության սկիզբ։ Ես չգիտեմ ոնց են պատկերացնում իրենք այդ վերադարձը։ Ու դեռ ներողություն, դե այդ մասին էլ է խոսել մեր չլինելու, արդեն ժամանակին այստեղ հայկական պետություն չի եղել, հայեր չեն ապրել, այսպիսի բաներ արդեն հայտարարում են։ Բայց ես նորից եմ ասում, 300,000 ադրբեջանական համայնքի ներկայությունը նախ եւ առաջ նշանակում է առաջնային մանդատ ունեցող ազգային ժողովում մոտ 20 հոգանոց պատգամավորական խմբակցություն։ Ընդ որում, ազգային ժողովի փոխնախագահի պաշտոն։ Պատրաստ են դրան։ Դա է լինելու վերջաբանը։ Դե եթե հաշվի առնենք նաև, թե ինչպես են բազմանում ադրբեջանցիները, դա էլ արդեն իր խնդիրն ունի հետագա տարիների համար։ Եթե կազմես մի գեղեցիկ որ փոքրամասնություն քո երկրում եւ ստիպված կլինես, այո, ճիշտ եք նկատել, ստիպված կլինես թողնել այստեղից գնալ։ Կամ էլ ինքդ քո մեջ որոշել, լավ է լինել ադրբեջանցի, թե հայ։ Հետո կարող է որոշես, որ դե լավ է, ադրբեջանցիների վիճակը լավ է, լավ են ապրում, ես ավելի լավ է լինեմ ադրբեջանցի։ Հետո էլ այդ հարցն են դնելու։ Վերանա հայ հասկացողությունն առհասարակ։ Եվ սահմանադրությունը, հիմա նորից պիտի գամ սահմանադրական դատարան։ Նախ իրենք են հետևում այդ սահմանադրության պահպանմանը, սահմանադրությանը համապատասխանությանը, այն բոլոր քայլերի, որ անում են իշխանությունները։ Հիմա արել են մի մեծ խայտառակություն այս իշխանությունները։ Հակասահմանադրական բռնաճնշումները եւ այլն դեռ մի կողմ դրած հակասահմանադրական քայլեր են անում։ Ինչ է նշանակում սահմանադրության միջից մենք պիտի հեռացնենք հղումը անկախության հռչակագրին, որպեսզի պատերազմ չլինի։ Բայց դա է քո պետության հիմքը։ Եթե դու հիմքը քանդում ես, ի՞նչ է մնում դրանից, պետությունից ի՞նչ է մնում։ Այսպես չի կարելի, լավ, օդի մեջ նկարած պետություն էինք մենք ուզում ունենալ։ Օդի մեջ նկարած Ադրբեջանի Իլհամ Ալիևի ցանկություններից կախված պետություն, որ այսօր կարող է լինել, վաղը չլինել։ Չգիտեմ, այս իշխանությունները լրիվ ամեն ինչ տապալել են ուղղակի։ Մենակ ընտրությունները չի։ Լավ, ընտրություններով իշխանությունդ պահեցիր, պահում ես, որ ինչ անես։ Եթե հերթական պլան B չունես, վաղը ինչ ես անելու։ Եթե հա, քո պլան B-ն նա է, որ ընդդիմադիրներին բռնես, ճնշես, կզացնես, չգիտեմ ինչեր անես, այդ չեղավ իշխանության նպատակ։ Իշխանությունը այդպես չի լինում։ Իշխանությունը լինում է մեծահոգի, իշխանությունը լինում է ամբողջ ժողովրդի իշխանություն։ Ոչ թե ասենք մենակ յուրայինների, դա արդեն խունտա է։ Դե ասաց 70%-ը ով որ ինձ չի ընտրել, ընդդիմադիրների է ընտրել, կաշառակերներ են։ Ահա, կաշառակեր են, իսկ կաշառակերը հանցագործն է, չէ՞, ասում է հանցագործ են ընդդիմության ձայն տվողները։ Մինչդեռ հանցագործ են այն 720 հազար ընտրողները, հանցագործ են բառիս բուն իմաստով, որ այս հանցագործ իշխանություններին ձայն են տվել։ Նպաստել են նրանց հերթական ապագա հանցագործությունների նրանց կողմից կատարմանը։ Խղճի դեմ բան էլ է, ախր քո երկիրն է, քո ազգն է, քո ժողովուրդն է, քո պետությունն է։ Դու ո՞նց ես գնում ձայն տալիս մեկին, հարգելի քաղաքացի, որը շատ լավ գիտես, վաղը մյուս օրը կործանելու է այս երկիրը։ Հիմա ընկել են ընդդիմադիրների հետևից, չգիտեմ ինչ կոմպրոմատներ են գտնում, ձայնագրություններ, որ իրենք դավաճան են, որ իրենք էս են, կաշառակեր են, կաշառքներ են տվել եւ այլն։ Լավ, գտնում են, այդպիսի բաներ գտնում են։ Հիմա ես անձամբ ես պաշտոնապես հայտարարում եմ, որ իրենց մասին այդպիսի տեսանյութեր հրապարակված արդեն ամբողջ մամուլում, ամբողջ համացանցում պտտվող տեսանյութեր կան, թե ինչպես են իրենք ահաբեկում ժողովրդին, թե ինչպես են իրենք կաշառում ժողովրդին։ Ինչպես են կաշառում, շատ լավ, ընտրություններից 2 ամիս առաջ Նիկոլ Փաշինյանը անձամբ հայտարարում է, որ թոշակները բարձրացրեցինք, թոշակառուները, որ մի կտոր հացի կարոտ էին, այսօր արդեն լավ են ապրում։ Դու նախորդ բյուջեի ժամանակ հայտարարել էիր, որ թոշակները չեն բարձրանա։ Հետո եկավ ապրիլին հայտարարեցիր, որ 10,000 դրամով ապրիլի 1-ից բարձրացնում ենք թոշակները։ Էլ դեռ չեմ խոսում այդ գումարները որտեղից։ Հասարակ բան է, մարդ է թոշակառուն, ենթադրենք 70 տարեկան թոշակառուն, մեկ էլ 10,000 դրամ եկավ իր քարտին ավել նստեց։ Ով արեց? Նիկոլ Փաշինյանն արեց։ Կաշառքը պոզով պոչով ա լինում։ Բա հիմնավորի արածը, տեսնենք այդ ինչով ես արել այդ կաշառ բանը, թոշակների բարձրացումը։ Ձրի առողջապահություն, առողջապահական այդ ապահովագրություն։ Որը շուտով սպառվել է։ Դե հա, հիմա կսպառվի, կսպառվի, հիմա ավելի են զարգացրել, ասում են համընդհանուր առողջական ապահովագրություն անվճար։ Լավ, բան կա, չէ՞, այդ ինչպես ասում են, գրպանի պարունակություն ի վերջո գոյություն ունի։ Եթե դու չունես այդ պարունակությունը, հիմա մի հատ գեղեցիկ աղջկա հրավիրում ես սրճարան, ոչ մի բան չունես մոտդ։ Այդպես չի հո։ Դու ոնց պիտի հետո տակից դուրս գաս։ Պիտի այդ ժողովրդին թողնես արդեն պատանդի կարգավիճակում են միջազգային ֆոնդերից, որոնք քեզ 2 կոպեկ են տալիս այսօր իշխանությունդ պահելու համար։ 8.5 միլիարդ դոլարի պարտք ունեն, պարտք են ավելացրել։ 15 միլիարդ է արդեն պետական Այո։ պարտքը։ Իմիջիայլոց, պարոն Անդրեասյան, այս մասով, հա, եթե կարելի է, իրենք այլևս Կենտրոնական բանկի նախագահ վերջերս ազգային ժողովում ասենց հանգիստ, հանդարտ դեմքով խոսում է աղետի մասին, 15 միլիարդ պետական պարտք։ Գազը, այո, կարող է թանկանալ, պետք է պատրաստ լինեն։ Գիտենք, թե այս սանկցիաների հետևանքով հայ մարդը ինչ վիճակում է հայտնվել, ջերմոցատերեր կլինեն, գյուղացին կլինի, միրգ բանջարեղենի արտահանման խնդիրները, այսպես ասենք, հա, մի աման ծիրան են տարել, եմ դեսպաններից մեկին տվել Եվրոպական միության ու թե ցույց են տալիս Եվրոպա ենք արտահանում մեր միրգ բանջարեղենը, եւ սրան զուգահեռ նաեւ Լարսում իրավիճակը ինչ խայտառակ է։ Այս ամենի հետ կապված հայ մարդը լավ, այս ամենի տակից ոնց է դուրս գալու։ Այսպես կա, գիտեք ինչ, պարտքը դու կարող ես նաև 30 միլիարդ դարձնել, արտաքին պարտքը, բայց եթե դու կարողանում ես այդ պարտքը սպասարկել, հասարակ բան կա այստեղ, եթե կարողանում ես պարտքը սպասարկել, քաղաքացին վարկ է վերցնում բանկից եւ կարողանում է այդ վարկը սպասարկել, ենթադրենք, որոշակի ժամանակահատված հետո այդ տունը դառնում է իրենը կամ այդ մեքենան դառնում է իրենը, իր սեփականությունը, ոչ թե բանկինը։ Բայց դու բանկերից վերցրել ես այդ փողը, միջազգային կազմակերպություններից վերցրել ես այդ փողը, եւ այդ գումարը, այդ հսկայական, այդ ահռելի գումարը, որ այս խեղճ ու կրակ պետության վզին ես դրել, ժողովրդի վզին ես դրել, չես կարողանալու սպասարկես։ Չկան այդ ճանապարհները, ինչպես պիտի սպասարկես։ Ով է սպասարկելու, ով է այդ վարկերը փակելու, տոկոսները փակելու։ Այդ նշանակում է լրացուցիչ հավելյալ բեռ ժողովրդի ուսերին։ Եվ դրանց հետո էլ դեռ հայտարարում ես, որ համընդհանուր առողջապահական համակարգ եմ ներդնում եւ չգիտեմ ինչ։ Դա էլ հերթական խոստումն է, սուտ խոստումը, նաև հետընտրական, ուրեմն, գործընթացները կառավարելու։ Իրենք դեռ չեն ընտրվել, չգիտեն ինչ վիճակ է, իրենք արդեն խոստումներ են տալիս։ Որովհետև վախենում են, տեսնում են, որ այն, ինչին իրենք պատրաստվում էին անել, չեն հասել։ Պարզապես չեն հասել։ Բացարձակ մեծամասնություն չունեն իրենք։ Իրենք չունեն իրենց տված խոստումների համահունչ մեծամասնություն, որ կարողանան սահմանադրություն փոխեն, կարողանան, չգիտեմ, սահմանների հարց լուծել, կարողանան, էլ ինչ ասեմ, հազար ու մի բան, որ պետք է տեղի ունենա կամ հանրաքվեի միջոցով, կամ ավելի մեծ, ուրեմն, քվեարկություն է իրենցից պահանջվում, ավելի մեծ տոկոսներ, որ կարողանան իրականացնել։ Իրենք չեն կարող, իրենց ուզած մարդկանց արդեն նշանակել են անկյունաքարային պաշտոններում։ Այս վիճակի մեջ են։ Հիմա ամբողջ հույսը նորից ես, տեսեք, վաղը սկսվում է, ամբողջ խոսակցությունները հիմա պտտվում են սահմանադրական դատարանի շուրջ։ Ինչ կլինի այնտեղ։ Մարդիկ ասում են՝ հույս չկա, թե սահմանադրական դատարանը, չգիտեմ, կարող է նորմալ որոշում կայացնել եւ այս ընտրությունները կամ չեղարկել, կամ ուղղակի իշխանություններին դատապարտել այսպիսի խայտառակ ընտրություններ անելու համար։ Հույս չկա, բայց դա են հասարակ հիմա այս այն վերջինը, ինչպես ասում են, խրամատն է։ Հիմա եթե այդտեղից էլ է պետությունը նահանջում, սահմանադրական դատարանը էդ էլ է հանձնում այդ խրամատը, էլ բան չի մնում, ժողովուրդը մնում է մենակ Փաշինյանի ասած իրավիճակում, կամ հեղափոխություն, կամ, չգիտեմ, ստրկական կյանք։ Դե այստեղ նաև ընդդիմությունը անելիք ունի։ Վերջերս Սամվել Կարապետյանը միասնական, այսպես ասենք, հանրահավաքի առաջարկով հանդես եկավ։ Ընդդիմությունը, այո, պետք է խոսի ժողովրդի հետ, որովհետև անգամ այս բռնաճնշումներով հանդերձ հայ մարդը գնաց ընտրության եւ թույլ չտվեց այս բռնաճնշումներով, այս վարչական ռեսուրսի կիրառումով, որպեսզի Փաշինյանը 50%-ից ավել ձայն հավաքի եւ այդ սարսափելի սահմանադրական հանրաքվեն անցկացնի։ Խնդրեմ։ Փառք ու պատիվ ընդդիմության այդ ընտրազանգվածին, փառք ու պատիվ մեր ժողովրդի այն հատվածին, որ դեմ է այս իշխանություններին, փառք ու պատիվ մեր այն, ուրեմն, քաղաքացիներին, որոնք իրենց քաղաքացիական պարտքը համարեցին եւ տարիներ շարունակ, ուրեմն, անտարբերությունից հետո վեր կացան, գնացին ընտրատեղամաս եւ 50%-ից ավելի մասնակցություն ապահովեց ընտրություններին։ Բայց հիմա արդեն պետք է այդ գործընթացները, հետընտրական գործընթացները ղեկավարել ինչպես հարկն է։ Հիմա եթե ընկնեն Փաշինյանի հետևից, հեղափոխություն արեք եւ այս արեք, այն արեք, վեր կացեք, փողոց դուրս եկեք, ջարդեք, փշրեք, եթե Փաշինյանի այս կոչերին հետևենք, կարող են երկու օրում այդ հեղափոխությունը տապալել։ Դա հեղափոխություն չի։ Փաշինյանը հեղափոխության մասին ունի իր պատկերացումներն, էլի, 18 թվին վեր կենա Գյումրիից քայլելով գա իշխանության հասնի եւ անունը դնի հեղափոխություն։ Այդ խեղկատակություն է։ Նույն բանը կարելի է ասել Լենինի հեղափոխության մասին 17 թվին։ Հիմա եթե տեսնենք այդ երկու հեղափոխություններն ինչերի բերեցին, ուրեմն նախկիններին հալածանքներ, երկրից հալածել, ցարի ընտանիքին հետո վերցնել, տանել, դատապարտել, կոտորել, չգիտեմ, մի խոսքով, ամեն ինչ արել են նույն ձևով, ինչ որ այսօր Փաշինյանն է անում նախկինների, այսպես ասեմ, նախկինների հետ։ Նույն բաներն է անում։ Նույն բանը կատարեց Արցախի հետ։ Դու հեղափոխություն էիր արել, որ Արցախը հանձնես, դու ինքդ ասում էիր, ես նույնիսկ ինտոնացիան իրա մի փոքր փորձեմ վերականգնել, մեզ ասում են, որ դուք եկել եք, որ Արցախը հանձնեք։ Լավ, ասում են, իսկ դու ի՞նչ արեցիր, չհանձնեցիր Արցախը։ Հանձնեցիր, չէ՞։ Նույն ձևով դու եկել ես, որ, չգիտեմ, արդեն Հայաստանը հանձնես։ Դու Հայաստանն էլ պիտի հանձնես։ Ես տեսնում եմ, որ դու օկուպացված տարածքները չես ուզում վերադարձնես։ Ընդհակառակը, ես տեսնում եմ, որ դու ուզում ես անել քայլեր, որոնք բերելու են Հայաստանը հանձնելուն։ Դու հսկայական նորից պիտի ես այդ պետական պարտքը, շատ սարսափելի իմիջիայլոց իրողություն է այդպես բարձրացնելը։ Մասնագետները հստակ հաշվարկում են այդ 8.5 միլիարդը, որ իրենք են վերցրել եւ հայտարարում են, թե բանակն են զինել։ Բանակի համար գնված զենքը 1.5-2 միլիարդ դոլարից այն կողմ չի անցնում։ Մնացած գումարն ի՞նչ ա եղել։ Ի՞նչ ա եղել մնացած գումարը, խոսում եք կոռուպցիայից։ Դա այո, այո։ Հիմա ասում են համակարգային կոռուպցիա չկա։ Ո՞նց չկա։ Համակարգային կոռուպցիայով դու մսխել ես այդ գումարները կոռուպցիոն սխեմաներով։ Եվ ընկել ես հիմա անհատ մարդկանց հետևից, բա գիտես, այս մեկը իր ակարդիոն գործիք ա ունեցել, չի հայտարարագրել, այն մյուսը մեքենան նոր անիվներ ա առել, չի հայտարարագրել։ Լավ, ում աչքերն եք փակում։ Էս ինչ կեղծիքներ ա, էս ինչ խայտառակ իրողություն եք դուք դնում մարդկանց առաջ։ Եվ իրավապահներն այստեղ շատ մեծ գործ ունեն։ Բավական է, ես էլի եմ ասում, սահմանադրական դատարանի ճիշտ որոշումից է կախված նաև այսօրվա իրավապահների հետագա պահվածքը։ Անպատժելիության այս մթնոլորտը պիտի վերանա Հայաստանից։ Եվ իրավապահներն իրենք պիտի հասկանան, որ իրենք լիքը գործ ունեն անելու այս երկրում, մինչև խելքը գլուխը բերեն, այդ աստիճան այս երկիրը փչացրել ու քանդել են։ Չկա հասարակության մեջ այսպես համերաշխություն, չկա, մարդ մարդուն գայլ է դարձել։ Ես մի քանի անգամ այս արտահայտությունը արել եմ այստեղ ձեր եթերում։ Մարդը մարդուն գայլ է։ Ընտրություն ես արել, ասել ես, չէ, դու ես ասել, 300,000 մարդ ինձ դեմ քվեարկի, ես կհեռանամ։ Այսօր 49% ունես հազիվ։ Դա նշանակում է, որ առնվազն ընտրության մասնակիցների կեսից, ընտրության մասնակիցներից կեսից ավելին քեզ չի ուզում տեսնել։ Դա նշանակում է, որ եթե ամբողջ հանրության հասարակության վրա դա մեծացնենք այդ թիվը, 1.5 միլիոն մարդ չի ուզում քեզ տեսնել իշխանության ղեկին։ Գնա բա, չես գնում։ Կպել ես քո աթոռին, մնացել ես։ Հիմա էլ ընտրակեղծիքներով եկել, թվեր նկարելով եկել, հասել ես մի տեղ, որ չգիտեմ ինչ պիտի բացատրես։ Վերցրել սահմանադրական դատարանում ընդգրկել են ՔՊԻ ներկայացուցիչ պիտի լինի այդ դատավարության ժամանակ։ Ինչու՞ նախկինում երբեք այդ դատավորներից մեկը այսօր Հրապարակին տված իր հարցազրույցում հրաշալի ներկայացրել էր վիճակը նախկինում եղած այս կարգի դատավորություններին։ Չի եղել նման բան, որ իշխանության ներկայացուցիչը գա նստի այն դատին, որտեղ իր արածներն են դատում։ Չի կարող ուղղակի։ Մի երկու այսպես ՔՊ-ի հետ կապակցված դատավորի մի կողմ հրեցին, հիմա մնացել է այն մյուսը, որ էլի կապակցված է ՔՊ-ի հենց լիդերի հետ մարտի 1-ի գործով, այդ մեկին չեն կարողանում հրեն, բայց դա էլ ոչինչ։ Դա էլ ոչինչ։ Ընդամենը ՍԴ-ից պահանջվում է 5 դատավոր, 5 նորմալ դատավոր, որոնք ուղղակի այս ընտրությունների վրա խաչ կքաշեն եւ թուղթը կդնեն մի կողմ։ Թող գնան մտածեն ինչ են անելու սրանից հետո։ Եվ այս ամենին զուգահեռ երեկ Ռուսաստանի Անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևը ըստ էության Հայաստանին մեղադրել է ռուսատյացության մեջ, ՆԱՏՕ-ն ԽՍՀՄ փլուզումից հետո հետխորհրդային որոշ պետություններին որպես գործիք օգտագործեց Ռուսաստանի դեմ, բերել է Ուկրաինայի օրինակը, հիմա արդեն ասում է նաև ինչ-որ տեղ Մոլդովան, նաև Հայաստանը։ Եվ չի կողմնորոշվում ինչ անի Հայաստանը, այսպես տատանումների մեջ։ Այո, եւ նաև այս մասով, եթե դեմ չեք ուղղակի այս թեմայի հետ կապված, ռուսական կողմը Երևանից սպասում է ՀԱՊԿ-ի մասնակցության վերաբերյալ որոշման ընդունմանը։ Կամ նրանք մնում են կազմակերպությունում, կամ նախընտրում են այլ սցենար, հայտնել է ՀԱՊԿ-ում Ռուսաստանի մշտական ներկայացուցիչ Վիկտոր Վասիլևը։ Ես կխնդրեմ այս ամենի հետ կապված ձեր տեսակետը արտահայտեք եւ նաև սպասվում է, որ ասած առաջիկայում Փաշինյանը գնալու է միջկառավարական նիստի ԵԱՏՄ։ Համեցեք։ Հիմա տեսեք ինչ էր։ Փաշինյանը շատ հեշտությամբ, չէ, հայտարարեց, որ իրենք սառեցնում են հարաբերությունները, շատ հեշտությամբ, ուրեմն հիմա երբ որ Ռուսաստանը սկսեց սանկցիաներ կիրառել, շատ հեշտությամբ հայտարարեցին, որ ԵՄ կգնան, չգիտեմ, էս ենք անում, են ենք անում, ընդհուպ հայտարարեցին Պուտինին կբռնենք մեր երկրում, չէ, հիշում եք, չէ, այդ բաները, դրանք շատ հեշտությամբ իրանք հայտարարեցին եւ շատ հեշտությամբ այդպիսի օրինագծեր ընդունեցին, բայց հիմա հակառակը, որ ստիպված են անելու, շատ դժվարությամբ են անելու։ Այնպես չի, որ վեր են կենում, գնում են հիմա այդ ԵԱՏՄ նիստի, դառնում են ԵԱՏՄ անդամ, չէ, այդ նիստին քեզ մեդալ չեն տալու քո գալու կապակցությամբ։ Այդ նիստում քեզ այնքան ամոթանք են տալու, այնքան ամոթանք են տալու, որ դու արդեն ասես արժեր գալ, թե չարժեր։ Նույնը ՀԱՊԿ-ի հետ կապված։ Նույնը ՀԱՊԿ-ի հետ կապված։ Հեշտ չի, չէ, ասել ես սառեցնում եմ, հետո չէ, հիմա ես էլ տաքացնում եմ։ Սպաս տեսնենք, դու էդ ինչու ես սառեցրել, տղա ջան։ Դե բոլոր հարցերն էլ ունեն իրենց հետևանքները, իրենց պատասխաններն են պահանջում։ Դու ոչ մի հարցի, քո արած քայլերի ոչ մեկի համար պատասխանատու չես, պատասխանատվություն չես ստանձնել։ Ու չգիտես էլ, թե ինչպես ես պատասխանելու։ Հիմա ինչ պիտի գնաս ասես, վայ, ներողություն, Եվրոպան մեզ շլացրեց, մեզ խաբեցին, մեզ էս արին, էն արին։ Դիմում էիր Եվրոպային, ասում էիր այդ միլիարդները, որ Ուկրաինային տալիս եք, դա այնտեղ շատ է, մեզ մի քիչ որ տաք, մենք այդ հարցերը կլուծենք։ Տվեցին, այդ փողի կեսը տվեցին, ինչքան խոստացել էին։ Հիմա վերջացել է այդ փողը։ Չգիտեմ ինչ եք արել։ Ընտրությունների վրա պիտի ծախսեիք, հենց այդ նպատակով էր տրվել, որ ռուսական այդ պատերազմ, ինչ տեսակ պատերազմ կա, հիբրիդային պատերազմի դեմն առնեիք իբր։ Առել եք, հա։ Դե նա Չալաբյանին ձերբակալում եք, անունը դնում եք, թե ռուսների դեմ ենք պայքարում։ Հիմա էլ վեր եք կենում, որ գնաք ինչ անեք, ԵԱՏՄ միջկառավարական նիստին մասնակցեք։ Նախարարդ վերցրել է, նամակ է գրում Ռուսաստանի նախագահի, իր գործընկերոջը, որ իրեն էլ հրավիրեն, գնա մասնակցի, այդ ինչ որ ֆորում կա այնտեղ։ Ինքը անելիք չունի այդ ֆորումում, գնում է ուղղակի բանավոր ինչ որ ներողություններ խնդրելու, ինչ որ բաներ պայմանավորվելու համար, բայց կներեն, կպայմանավորվեն, առհասարակ կհրավիրեն։ Եվ հետո մի քիչ բան է, էլի, Ուկրաինայի հարցը, Մոլդովայի հարցը, ասեց Ուկրաինան, Մոլդովան Եվրոպային, արևելյան Եվրոպայի, կարելի ասել, երկրներ են, սահմանակից են։ Դու սահման անգամ Եվրոպայի հետ չունես, քո սահմանը Եվրոպայի հետ Թուրքիան է, Թուրքիայի սահմանն է։ Ինչ անենք բա հիմա։ Այդ 300 հազար էլ ադրբեջանցի ես բերում այստեղ։ Ամեն ինչ այսպես գումարվում, գումարվում, գումարվում է, վերջում դառնում է փլուզում։ Ելքը մեկն է, պիտի վեր կենաս, գնաս, հրաժարական տաս։ Ամեն ինչ խառնել ես իրար, հիմա գոնե թող գան մարդիկ, ինչ որ նոր բան սկսեն, նոր սկիզբ դնեն, նոր բաներ պայմանավորվեն, նոր մի ճանապարհ գտնեն այս երկիրը փոսից հանելու համար։ Դու մինչև վերջ պիտի մարդկանց ինչ անես, են արդեն ասում են կաշիներդ կքերթեմ, չգիտեմ, էս կանենք, են կանենք, լավ, ի՞նչ ա ձեր ուզած առհասարակ, ի՞նչ ա։ Խնդրեմ, սա է, կուզեմ նաև սրան էլ անդրադառնանք, ավագանիում այս խայտառակ, նաև սրանց Մենք իրականության հետ, հետո այդ։ Ձայնը կտրենք էլի, թե եթերի համար։ Հա, լավ, լավ, լավ։ Պարոն Ստեփանյան, օրինակ, անկեղծ, եթե ես ձեր տեղը լինեի, ես խելոք կլռեի, ձեր ցուցակի երկրորդ համարը մեղադրվում է պետական դավաճանության մեջ։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե խոսում եմ, մի րոպե խոսում եմ։ Դուք գնացեք ձեր պետական դավաճանության մեջ մեղադրվող ձեր լիդերի մասին մտածեք ու տեղից էլ վերվեր չթռնեք ելույթների ժամանակ։ Սուս կմնաք ելույթների ժամանակ։ Արմենակ Դանիելյան, ձայնը իջեցրա։ Արա, լսի այդտեղ էլ դու ես այդտեղ արա, հանգստացու, դավայ ստուց։ Էի, դուրս գել, ես կասեմ քեզ ինչ կլինի, Արմենակ Դանիելյան։ Ու սրան հաջորդում է անմիջապես, մի փոքր առաջ թող, որպեսզի այո, դուք էլ չտանջվեք այս կադրերից։ Արդեն այստեղ շիշը շպրտում է Դե հա, այդ մնացածը ամբողջը տեսել ենք։ Տեսել ենք մի անգամ։ Եվ հետո արդեն նաև դուք ասացիք կաշիների քերթելու մասին խոսեցիք։ Հետո էլ Ավինյանի մի հատ էլ կարճ ուղղակի սրա մասին։ Չգիտեմ, կենտրոնական ընտրական հանձնաժողովը դուրս չմղեց ընտրապայքարից, ինչի դուք չդիմեցիք, ձեր ուժը չդիմեց, դա շատ մի պարզ պատասխան կա, որովհետև եթե մենք դիմեինք և եթե օրինակ կենտրոնական ընտրական հանձնաժողովը այդ ուժերին հաներ ընտրապայքարից, 5 տարի ող, լաց և ոռնոց էինք լսելու այն մասին, որ այդ ընդդիմադիր ուժերը գալու էին, հաղթելու էին և մենք դա նրանց թույլ չենք տվել։ Այ հենց այսպես պետք է ընտրակաշառքով փորձը կատարեիք, գնայիք գլխով պատին խփեիք, գլուխները ջարդեիք ու հիմա էլ կաշիները քերթվելու է։ Բոլորինը, բոլոր ընտրակաշառք բաժանողներինը։ Բոլորինը ու այո, պարոն Թորոսյան, այդ կոնկրետ ընտրակաշառք բաժանողներինը, ովքեր որ էս պետության դեմ փորձել են հանցանք գործել և փաստացի չի ստացվել։ Կաշիները քերթվելու է, ես ձեզ խոստանում եմ։ Դե ժողովրդավարության բաստիոնն է, ընդդիմության հետ խոսելու ձևն է։ Այդ ընդդիմությունը ունի ընտրազանգված, ունի իր թիկունքում կանգնած մարդիկ, որոնց ահա թե ինչ է ասում Երևանի քաղաքապետը։ Երևանն էլ Հայաստանի կեսն է, այնպես չի որ փոքր մի բան է։ Եվ այդ փոխքաղաքապետի ազգանունը ես հիմա մոռացա։ Փամբուխչյան, այո։ Ես ի դեպ այդ երիտասարդի մասին մի քիչ ավելի բարձր կարծիքի էի, երբ նրան տեղավորում էին փոխքաղաքապետի պաշտոնում։ Մտածում էի, որ այս արդեն ինչ որ սահմաններ հատած քաղաքապետին իր կփորձի պահել բանի մեջ, սահմանների մեջ, բայց ես արդեն առաջ անցե քաղաքապետից։ Այսպես խոսելու էս ինչ ձև է, ես չեմ հասկանում։ Գնա փախար ստուց կամ չգիտեմ, էս մյուս բաները։ Հիմա նույնը ինչ են ուզում ասել, լինելու է ազգային ժողովում, իրենք դա են ուզում ասել, որ եթե ընդդիմությունը վերցնի մանդատները, նույն բանը լինելու է ազգային ժողովում։ Եթե դա են ուզում ասել, դե եկեք ուրեմն ամեն ինչ, ոնց էր այդ ֆիլմում կար ասում, եկեք համարները հանենք, իջնենք ձոր, էլ բան չի մնում անելու։ Եթե դուք սա եք խոստանում ընդդիմությանը, եթե մանդատները վերցնեն, դրդում եք ինչի՞ փողոցային պայքարի զուտ։ Դե փողոցային պայքարից այս ընդդիմությունը կուշտ է արդեն, տեսել է ձեր պահվածքը փողոցային պայքարի ժամանակ։ Ոստիկանություն, բիրտ ուժ եւ այլ, եւ այլ, եւ այլն։ Ելք չեք թողում ուղղակի։ Եթե մի որևէ արաբ, որևէ պարս, իրանցի այսպիսի խոսույթ իրեն թույլ տար, նրան ուղղակի կհայտարարեին ահաբեկիչ։ Ահաբեկիչ։ Դե այստեղ արդեն պետական այրեր են։ Ուրեմն պետական ահաբեկչություն է Հայաստանում տիրում։ Նույն Փաշինյանի կատարման պետական ահաբեկչության հարյուրավոր դեպքեր կան այսպիսի հայտարարությունների։ Դե այն էլ ուղիղ եթերում խոզի կաշի էր ուտում, ես էլ ասում եմ կաշիներդ կքերթեմ, էլի։ Բերենք տնենք իրար կողք, մեկը մեկին արժեմ։ Առանց ամաչելու հասարակ մարդուն, կնոջը, ինտելիգենտ կնոջը, մենք տեսանք ինչ արեց իր շենքի բակում։ Տեսանք ինչ արեց, զուտ այն բանի համար, որ այդ կինն ասեց, ես քեզ չեմ ընտրելու։ Դե պարզ է, հիմա ընդդիմությանը ինչ արդեն կդնեն հարցերի առաջ։ Ու ինչ միջոցներով, ինչ միջոցներով, այս պետական ահաբեկչության վերջը պիտի տրվի։ Չի կարելի, սա ոչ մի տեղ տանող ճանապարհ է ուղղակի։ Մենք ազգային ժողովներ ենք տեսել, որտեղ հակոտնյա կուսակցությունները քննադատել են իրար, ինչ ասես ասել են, բայց կա մի չափ, որից այն կողմ չի կարելի, չէ՞ գնալ։ Այս նույն կռիվը, որ քաղաքապետարանում տեղի ունեցավ երեկ կարծեմ, չէ՞։ Տեղի ունեցավ երեկ, այս նույն կռիվը մենք ազգային ժողովում տեսել ենք, էլի։ Տեսել ենք։ Երբ որ այդ կոստյում շալվարներով այդ հարգարժան պարոնայք սկսում են ոտքերը գործի դնել։ Դե տեսել ենք, ուր ենք գնալու այդպես։ Վաղը մյուս օրը դառնալու ենք ծաղրի առարկա, ուրիշ ոչ մի բան։ արդեն իսկ ծաղրի առարկա ենք մեր վարած քաղաքականությամբ, արտաքին, ներքին, չգիտեմ, սոցիալական, տարբեր տիպի բոլոր առումներով մենք արդեն ծաղրի առարկա ենք, հիմա էլ մնում է պետական օղակներում ծաղրի առարկա, նիստուկացի հարցով ծաղրի առարկա Դե դառնանք։ պարոն Անդրեասյան, դրա համար այս մարդու հետ կապված, սրանց հետ կապված, դրա համար է ժողովուրդը նաև ընդդիմությանը ձայն տվել, այո, եւ այսօր կա նաև պահանջ, որ պետք է մանդատներին տեր կանգնել եւ սրանց հարցը սահմանադրական ճանապարհով կլինի, ազգային ժողովում ձայնը բարձրացնելը կլինի, այս ամեն ինչը, որովհետեւ ինչ ա ասել, որ ընդդիմությունն էլ է հոգ դնել, ընդդիմությունը անելիք ունի։ Ընդդիմությունը անտեր չպետք է թողնի, էլի եմ կրկնում, այն մարդկանց, ովքեր այս բռնաճնշումներով հանդերձ, մարդիկ կան ահազանգում են, որ բառի բուն իմաստով իրենց ասել են կամ Նիկոլ կընտրես, կամ չես գնա ընտրության, բայց մարդիկ արժանապատիվ են գտնում են, գնացել են ու մերժել են այս իշխանությանը։ Հիմա տեսեք, հանրությունը այս հարցում էլ է երկու մասի բաժանված, ընդդիմադիր հանրության մասին է խոսքը, մանդատները վերցնել կամ չվերցնել։ Եթե վերցնում եք, լեգիտիմացնում եք, չեք վերցնում, հեղափոխություն ենք անում։ Հիմա այդ տաք գլուխները, որ հենց հատուկ միայն հեղափոխության վրա են շեշտը դնում, իրականում շատ լավ գիտեն, որ իրենք չեն անելու հենց այդ հեղափոխությունը։ Ես վստահ եմ, իրենց շատերը գիտեն, որ իրենք չեն անելու, դա արվելու է, կամ եթե իրենք են ուզում, որ արվի, ուզում են, որ արվի ուրիշների միջոցով, այդպես չի լինում։ Միասին արել ենք այս գործը, միասին ընտրությունների այս արդյունքները արձանագրել ենք։ Ուրեմն եկեք միասին էլ այդ ընդդիմության կողք կանգնենք եւ թող ընդդիմությունը որոշի, թե այս իրավիճակում որ քայլն է ավելի ճիշտ, ինչպես շարժվել, որ հետագայում այս ամբողջ աշխատանքը ջուրը չլցվի։ Ջուրը չլցվի եւ ունենա, ինչպես դուք եք ասում, նորմալ տրամաբանական շարունակություն եւ փողոցի ուժով եւ օրենսդրական օրենսդիր մարմնի աշխատանքներով, չգիտեմ, ամեն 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 ինչով այս հարցը բերվի, պահվի օրակարգում իշխանափոխության հարցը եւ անդադ անդադ այդ ուղղությամբ գնալ։ Ես չգիտեմ, քանի տարվա կյանք կարող է ունենալ այս իշխանությունը կամ ամսվա։ Գուցե աշնանը արդեն վերջնականապես կփլուզվի Փաշինյանի իշխանությունը, այլևս ոչինչ անելու չունենալով։ Հենց ադրբեջանցիների առաջին ավտոբուսի մտնելով Հայաստան, սրա իշխանությունը պիտի փլուզվի։ Հերքում են, չէ՞, այդպիսի բան չի կարող լինել։ Եվ վերջը ինքն էլ պիտի տեսնի մի օր, որ չի կարողանում արդեն, այդ օրն էլ հեռու չի, պիտի թողնի հեռանա։ Հիմա կփախչի, թե կհանձնվի Հայաստանի իշխանություններին, դա էլ չգիտեմ։ Դա էլ իր որոշելիքն է։ Այդ նույն Եվրոպան, որ իրան պահեց, պահեց, պահեց այսքան, այդ տեսավ, որ այս մարդը չունեցավ այդ արդյունքը։ Ինչ պիտի անի Եվրոպան, շարունակի։ Վաղ մյուս օր ձեռքն է թափ կտան բոլորն էլ։ Նույն Ամերիկան, ասում են միջանցք չենք տալու։ Տվեցիք, Ամերիկային տվիք միջանցք, դե թող գա տեր կանգնի հիմա ձեզ։ Թող տեր կանգնեն, Ադրբեջանի այդ հայտարարությունների դեմ թող կանգնի։ Թրամփը հայտարարի, տես բաներ մի ասեք, այ մարդ։ Նիկոլին չի կարելի այդպիսի բաներ ասել։ Վախեցնել ադրբեջանցիների վերադարձով, չի կարելի նրանց ստիպել սահմանադրություն փոխել։ Բա Թրամփը ասում էր հրաշալի տղա, չէ՞ Նիկոլը։ Ո՞ւր է ասում այն մյուս հրաշալի տղան։ Կարի տեր կանգնի, այ մարդ, երկիր տալիս ենք։ Խաբեցիր, տարար բան ստորագրեցիր Վաշինգտոնում։ Հետո եկար Հայաստանի ընդերքին տիրացար, ու всё, գործերը համարեցիր ավարտված։ Նույն բանն արեցին Ուկրաինայում ամերիկացիները, նույն բանը։ Ոչ մեկ չի զոհվել, Հայաստանում էլ չի զոհվել։ Խայտառակություն։ Որովհետև այդ ժողովրդի կյանքի, զավակների կյանքի գնով իրանք քաղաքականություն են վարում։ Զարմանում ես, ոնց կարող է նույն ազգը իրար այդպես հոշոտի։ Պատկերացրեք, 90% այսպես միասնական Հայաստանում, որ հայեր են ապրում 90%-ով, Փաշինյանը հաջողացրել է այդ հայերին երկու մասի բաժանել։ Երկու մասի բաժանել։ Ինքն էլ ընդամենը փոքրամասնության ղեկավարն է այսօր։ Եվ ուզում է այդքանից հետո, որ իրեն ասեն լեգիտիմ ես։ Ուզում է այդքանից հետո, որ իրեն ասեն այո, դու շատ լավ կառավարիչ ես։ Այդ փոքր քարտեզը, որ կպցրել ես դոշիդ, ո՞ւր է Հայաստանի կեսը, տղա ջան։ Հարց ենք տալիս, ո՞ւր է։ Երկրի կեսը չկա։ Ժողովուրդը թողնում գնում է։ Հիմա էլ օրենք ես բերում, որ ընտրություններին թույլ չտանք մասնակցեն այն մարդկանց, որոնք ինչ որ ժամանակահատվածում մշտապես Հայաստանում չեն բնակվում կամ չէ։ Այն Դանիել Իոնիսյան ունի։ Օրենքի նախագիծ են ուզում արդեն սարքեն, այդ ձևով փոխեն սահմանադրություն, ուրիշ կերպ չեն կարող, չէ՞, այս բզբզոցներով պիտի անեն։ Ես չեմ հասկանում էլ սրանց ինչ կարելի ասել։ Թողեք, գնացեք, ուրիշ ոչ մի բան, որ մարդ չմեռնի էլ, էդ էլ ասեմ, որ էլ հող չտանք, որ երկիրը չկործանվի, որ այս պետականությունը, սա մեր վերջին հողակտորն է, որի վրա մենք ունենք պետականություն, որ այս վերջին հողակտորը չկորցնենք, որ ադրբեջանցիները չգան, ստեղ չբնակվեն, մեզ էլ ստեղից ռադ չանեն։ Էս էլ քո սիրած բառը, պարոն Փաշինյան։ Եվ վերջին հարց, չգիտեմ, էլի, այս մարդիկ այլևս նաև հերոսների նկարների հետ խնդիր ունեն և Արցախի դրոշի, ինչ-որ բան է դարձել, կոնկրետ պատերազմ է դարձել այս Արցախի դրոշի հարցը։ Ամեն օր սրանք հեռացնում են Ֆրանսիայի հրապարակից, ի պատիվ Դաշնակցության երիտասարդների նորից տեղադրվում է դրոշը, և նաև գիտենք, որ պատերից ջնջում են Հայկազ Մկրտչյանի, Ռոբերտ Աբաջյանի և մյուսների նկարը։ Ես ամեն օր իմիջիայլոց նայում եմ Հաղթանակ զբոսայգու պատին կա դեռևս Ալբերտ Հովհաննիսյանի, կարծեմ, այ հայտնի այն լուսանկարը, տեսնենք դրան երբ է հերթը հասնելու, խնդրեմ։ Սա ես մի առիթ ունեցել եմ արդեն խոսելու այս մասին, խայտառակությունը բառից բուն իմաստով։ Այս դուք հաշվեք այսպես, ոչ թե հերոսների նկարներն են հեռացնում, ոչ թե Արցախի դրոշն են հեռացնում, այլ ջնջում են Արցախի ազատամարտը, ջնջում են Եռաբլուրի հիշողությունը։ Իրենց դա պետք չի։ Դա ժողովրդի մեջ դեռևս բան է, այսպես հայրենասիրության պահեր է արթնացնում, հասկանում եք, իրենք դրանից փախչում են, իրենք դրա դեմ են պայքարում այսօր։ Արցախի դրոշը կհանես, հետո կբերեն կվերականգնեն, քաշ քշեն, Ադրբեջանում էլ կտեսնեն, կուրախանան ձեր քայլերով հետո։ Ադրբեջանցիներն իրենց զոհվածների ուրեմն պուրակ ինչպես են սարքում շահիդների այդ ամբողջ այդ պուրակը, որ սարքելու հիմա բոլոր իրենց երկիր եկող հյուրերին հենց տանում, հենց դա են ցույց տալիս, թե ինչպես է իր ժողովուրդը պայքարել իր երկրի ազատագրման համար։ Բա դու Եռաբլուրը եռապատկելուց հետո անգամ այդպիսի ատելություն է մնացել քո մեջ։ Դու ինքդ ես արել ախր, դու ինքդ ես մեծացրել։ Այս պատերազմում մարդիկ զոհվել են, երկրի համար են զոհվել։ Ես հիշում եմ Թեհրանում էի, այսպես բազմաթիվ շենքերի պատերին հսկայական դիմանկարներ կային, հարցնում եմ ովքեր են, ինչ են, ընդհուպ տարբեր պատերազմների հերոսներ, Իրան, Իրաքյան եւ այլ, իրենց օդաչուների նկարները հերոս։ Բոլորը, բոլորը նկարված են հսկայական ներկով նկարված նկարներ, ոչ թե ինչ որ տրաֆարետային կամ բան։ Այդ նկարները տարիներով մարդիկ պահել են, տասնամյակներով բերել են, այս օրերն են հասցրել, որովհետև այդ դաստիարակություն է, դա, չգիտեմ, մարդու մեջ սեփական երկրի պետության հանդեպ հարգանք է, ակնածանք է ի վերջո։ Դրսի աչքի համար չեմ ասում, որ նայում են այդ նկարներին, ասում են, ա, չէ, սրանք էլ են ժողովուրդ, տես, իրենց հերոսներին ինչպես են մեծարում։ Դպրոցներում փառքի անկյունները հանենք, համալսարաններից հանենք այդ լսարանների բաները հանենք, հերոսների անուններով տախտակները հանենք դռների վրայից, ուր կհասնենք այսպես։ Վաղն էլ մի հատ ադրբեջանցի գիտնականի կբերեք, կգրի մեր ընդհանուր պատմությունը, դրանով կսկսեք սովորեցնել էլ սերունդներին։ Դա եք ուզում։ Ոնց կարելի է այդ հիշողություն ջնջել։ Բա վաղը որ պատերազմ եղավ, ում օրինակով են այս երեխեք գնալու պատերազմ։ գնալու իրենց հայրենիքը պաշտպանելու։ Եթե այս ՔՊԱ-ականների օրինակով են գնալու, չեն գնա։ Չեն գնա, տեսանք էս կաշիներդ կքերթենք, էս կանենք, են կանենք։ Ես էլի եմ ասում, այդ ում որ դու այդ բառը ասում ես, ում որ այդ բառը ասում ես, այդ մարդը իր հետևում ունի հազարավոր ընտրողների։ Դու պատկերացրու, դու նրանց ես ասում։ Դուք երբեք չեղաք ամբողջ երևանցիների քաղաքապետը, դուք երբեք չեղաք ողջ հայության վարչապետը։ Դուք ձեզ համար եք, ձեր ՔՊԻ վարչապետն եք, ՔՊԻ քաղաքապետն եք, ՔՊԻ եսիմ ինչն եք։ Անգաղափար, անհեռանկար, անապագա։ Միայն ձեզ համար է, միայն ձեզնով, բայց հո չի։ Դե լավ, հիմա շատ էլ բան չանենք այսպես, ես չեմ ուզում շատ էլ վատատեսությամբ համակել այս մեր ժողովրդին։ Սպասենք մի հատ, նորից եմ ասում, սպասենք, տեսնենք վաղ է սահմանադրական դատան ինչ տրամադրությամբ է սկսում այս ամեն ինչի քննարկումը։ Գուցե այս ճանապարհով մի ձևով նաև իրենց համար ընդունելի ճանապարհ է սա, ես ասեմ ձեզ, որ նորմալ գոնե քաղաքակիրթ ճանապարհով թողնեն գնան, հակահիգիենիկ վիճակների մեջ չընկնեն։ Ես եմ շնորհակալ։